Մարկը Կալիֆոռնիայում քանոն ընդամենը 2 դասընթաց է անցել։ Գործիքի հնչողությունը հավանել է, հետո որոշել է ինքնուրույն սովորել։ Հիմա Հայաստանում է բարեգործականի երաժշտական Հայաստան ծրագրով։ Սատնովա երաժշտական դպրոցում Մարկն արդեն 6-րդ անհատական դասն է վերցնում քանոնահարուհի Ծովինար Հովանիսյանից։ Նոր է սկսել Մարկը սովորել տվյալ դեպքում քանոնը, երկրորդ տարին է, եւ այնտեղ դե գիտեք մասնագետներ որպես այդպեսին բարձրակարգ համարյա չեն լինում։ Ինքն էլ այդպես լսողությամբ է նվագել։ Մարկը քանոն նվագել է սկսել, երբ Կալիֆոռնիայում հայկական էթնիկ երաժշտության խմբում էր։ Սկզբում շատ էր դժվարանում, սակայն հայաստանյան պարապմունքների շնորհիվ ավելի լավ է նվագում։ Քանոն նվագելու փորձս քիչ էր, այստեղ ես բավական բարելավել եմ իմ տեխնիկան, երկիրն էլ շատ եմ հավանել, կրկին գալու եմ։ Հարևան սենյակում ջութակի հնչյուններն են։ Ռոզին Հալեպից է ավարտել է տեղի պետական երաժշտական ինստիտուտը։ Ջութակի ծամբաժանը արդեն 9 տարի։ Հայաստանում նա սովորել է զգալ երաժշտությունն ու ձեռքի գործիքը։ Նման փոխվեց ամեն ինչով։ Սովորեցա ինչպես մտածեմ, ինչպես սկամ նվագած ժամանակս։ Ջութակահար Բագրատ Վարդանյանը ծրագրին մասնակցում է արդեն 3 տարի։ Վստահ է, որ Հայաստան սփյուռք կապը ամրացնող անփոխարինելի օղակներից մեկը մշակույթն է։ Մշակույթից ավելի բարձր բան ընդհանրապես մարդկային, չէ՞ որ մշակույթի մեջ սեր կա։ Երաժշտական Հայաստան ծրագրով Բերութից Երևան է եկել նաև Սաքո Թերմենջյանը։ Արդեն 12 տարի կիթառ է նվագում։ Հիմա պարապում է կիթառահար Հակոբ Ջաղացպանյանի հետ։ Ասում է, որ Հայաստանում շատ բան է սովորել ու սովորելու դեռ շատ բան ունի։ Հստակ որոշել է վերադառնալու։ Ինձի արդեն վերջանակն է սերտիֆիկեյթ կուտամ, որ դուրսը յունիվերսիտի կամ կոնսերվատուարի թիմինքն է։ Ես ավելի կօգնեմ, որ մենք մաստեր կլասեր ունենք AGBU-ով, ասենք մեծ բարոններով, ինձի կօգնի ավելի։ Ծրագրի մասնակիցներն անհատական դասերից բացի մասնակցում են նաև դասախոսությունների։ Այցելում են տարբեր պատմամշակութային օջախներ, ներկա լինում համերգների։ Օգոստոսի 2-ին 3 շաբաթյա հագեցած ծրագրի ավարտին բոլորը միասին Նարեկացի արվեստի կենտրոնում հանդես կգան հաշվետու համերգով։ Էմմա Հակոբյան, Արմեն Շահոյան, ArmNews։